Հյուսիս-Հարավ մայրուղու վերակառուցման իրավունքը իսպանական ընկերությանը տրվել է առանց մրցույթի։ Այս մասին պնդում է հասարակական կազմակերպությունների հայաստանյան ֆորումի համակարգող Սիլվա Ադամյանը։ Ֆորումը Հայաստանում հետևում է Ասիական զարգացման բանկի ծրագրերի իրականացման գործընթացին։ Ապրիլի 27-ին Հայաստանի տրանսպորտի և կապի նախարարության ու իսպանական կորսան կորվիամ կոնստրուկցիոն SA ընկերության միջև պայմանագիր է ստորագրվել, ըստ որի ընկերությունը պետք է իրականացնի Հյուսիս-Հարավ Մայրուղու Արարատ Երևան Թալին հատվածի վերակառուցումը, որի համար ծախսվելու է մոտ 280 միլիոն ԱՄՆ դոլար Ասիական զարգացման բանկի և Հայաստանի կառավարության ֆինանսավորմամբ։ Մեզ պատասխանեցին բանկի աշխատակիցները, որ իրենք ունեցել են գյուղական ծրագրեր, որոնք ուրեմն նախատեսել են գյուղական ճանապարհների վերանորոգում, եւ այդ ճանապարհների վերանորոգման շրջանակներում աշխատել են ուրեմն հայկական կամպանիաներ, ձեռնարկություններ, որոնք ըստ իրենց վատ են իրականացրել ծրագիրը եւ վատ են պատրաստել ճանապարհները։ Եվ դրա համար, երբ որ Հյուսիս-Հարավի ճանապարհաշինական իբր տենդերը պետք է անցկացվեր, իրենք որոշել են, որպեսզի հայկական կողմին եթե հնարավորությունը չտան։ Այսինքն որոշվել է, որ ընդհանրապես չի կարող մասնակցել։ Մինչդեռ ըստ Ադամյանի իսպանական կազմակերպության հետ միասին մրցույթին մասնակցել են նաև չինական 4 ընկերություններ, որոնց նախկինում արված աշխատանքը այլ երկրներում գոհացուցիչ չի գնահատվել, սակայն նրանք իրավունք են ստացել մասնակցելու մայրուղու վերակառուցման ծրագրի մրցույթին։ Ուրեմն 2011 թվականի օգոստոսի 20-ին հայտարարել ենք բաց միջազգային մրցույթ։ Դա նշանակում է, որ բոլոր ընկերությունները եւ միջազգային եւ հայկական կարող են այդ մրցույթին մասնակցել։ Մրցույթային փաստաթղթեր ձեռք են բերել 28 կազմակերպություններ։ Այդ թվում հայաստանյան։ Այո, իհարկե։ 28 կազմակերպություններ ձեռք բերել, նշանակում է այդ ընկերությունները ներկայացրել են իրենց հետաքրքրության հայտը, վճարել են իդեպ դրա համար գումար։ Հիմա արդյունքում մասնակցեցին 6 կազմակերպություններ։ 6 կազմակերպությունների միջև, այո, այդ 6-ի մեջ տեղական հայկական ընկերություններ չկան։ Չկան, որտեղ նման ծավալ աշխատանքի ուղղակի մրցույթային փաստաթղթերով պահանջված որևէ հայկական ընկերություն ուղղակի չի կարող ցույց տալ, որտեղ չի եղել նման ծավալի աշխատանք մեր երկրում։ Հովսեփյանը հավելեց, թե ինչ վերաբերում է իսպանական ընկերությանը, այն Իսպանիայում գործող խոշորագույն շինարարական ընկերություններից մեկն է և ունի ճանապարհաշինարարության մեծ փորձ։